Բարձրացած Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք քաղաքագետ Ռոբերտ Մարկարյանի շնորհակալություն պարոն Մարկարյան հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Մարկարյան, նախ բարի գալուստ Հայաստան, դժվար օրերին միշտ դուք լինում եք Հայաստանում։ Երեք կայացան արտահերթ խորհրդարանական ընտրությունները, արդյունքները ըստ էության արդեն պարզ են։ Ձեր դիտարկումները ինչ կասեք արդեն դեր ունեցած ընտրությունների մասին։ Գիտեք, քաղաքական պայքար է, այնուամենայնիվ, այն պահին, որ դու մտնում ես քաղաքական պայքարի մեջ, բնականաբար պետք է նկատի ունենաս նաև պարտություն, այսինքն եթե դու պիտի սկզբից այնպես ենթադրես, որ 100% անոթ հաղթանակ է, այդեն պայքարը իմաստ չունի։ Բնականաբար, իհարկե ցանկալի չի, որ այս արդյունքը որևիցե մեկի համար, բայց կարծում եմ հուսալվելու որևիցե տեղ չպետք է լինի հիասթափվելու, քանի որ պայքարը այնուամենայնիվ շարունակվելու է, եթե մենք համոզված ենք մեր սկզբունքների մեջ, անկախ այն արդյունքներից, որ հիմա է արձանագրվել, մենք պետք է պայքարը շարունակենք։ Պաստորեն մենք կանգնած ենք այնտեղ, որտեղ կանգնած ենք 2 ամիս առաջ, նախ կան արտահերթ խորհրդանական ընտրությունների մասին հայտարարությունը։ Այն տարբերությամբ, որ այս ընտրությունների գործընթացը մի թեթև կարելի ասել փորձ կատարվեց այդպիսով լեգիտիմություն տալ Նիկոլ Փաշինյանի կատարածներին, բայց ես կարծում եմ այն ձայնը, որ ստացվեց, պատկերը, որ այսօր խորհրդարանում է ստեղծվել, ձայները, որ ինքը ստացել է, այդ լեգիտիմություն իրեն չի տալիս։ Եթե դուք նայեք ինքնախորդ ընտրությունների հայմատչամբ 2018 թվականի դեկտեմբերին տեղի ունեցած ընտրությունների հայմատչամբ 197,000 ձայն ավելի քիչ է ստացել, բայց երկու մանդատը քիչ չէ, պարոն Մարկարյան։ Գիտեք, մանդատներով ես չեմ նայում հարցին, ես ժողովրդի ընթարացումն եմ նայում հարցին, որ քանի ինչքան ժողովուրդ է գնացել իրեն ձայն տվել։ Ես մենք ունենք 2.500.000-ի մոտավորապես ընտրող, 2.500.000 ընտրողներից իրեն ձայնը տվել 680,000 մարդ մոտավորապես, 1.900.000 մարդ իրեն չի ընդունում ստորեն։ Եվ բնականաբար նրանք իրեն չեն ընդունում, կամ չեն գնացել ընտրության, կամ եթե ընտրություններին ու մասնակցեն ուրիշի են ձայն տվել, այնուամենայնիվ իրեն չեն ընդունում։ Ինքը այսօր Հայաստանի ընտրող զանգվածի 2.500.000 ընտրող զանգվածի 600,000-ի կամ 680,000-ի 700,000-ի ասենք մոտավորապես համախոհություն ունի կամ դրական տեսակետ ունի կողքին, բայց կան նաև ընդդիմություն, որ այսօր բավական մեծ թիվ է հավաքել, ասենք Հայաստան Դաշինքը, Պատիվ ունեմ Դաշինքը, մյուս մանր կուսակցությունները, այնուամենայնիվ նրանք են ընդդիմություն են համարվում, դժգոհ ժողովուրդը նաև նրանց է ձայն տվել, եթե նրանց մենք ձայների հայեմատությունները, եթե ուզենք նկատի առնենք, շատ պարզ է, որ այդ լեգիտիմությունը, որ ինքը ցանկանում էր, չունի։ Նախորդ ընտրություններում ինքը ուներ ընդհանուր ընտրազանգվածի 33% մոտավորապես, այսօր ունի 27.5%-ը, այսինքն ամբողջ այդ ընտրությունը, եթե նկատի առնենք հայեմատությունը, 27.5%-ն է իրեն այս պահին ձայն տվել, բայց այնուամենայնիվ ինքը այս պահի դրությամբ համարվում է հաղթող, քանի որ ասենք ընտրական օրենսգիրքն է այդպես որոշում, գետնական ընտրական հանձնաժողովն է այդպես որոշում։ Ես կարծում եմ, որ այստեղ հուսալվելու խնդիր չկա, թեև ասում եմ ցանկալի չի, վստահեմ նախորդ գիշեր բոլորս էլ լավ պահեր չենք ապրել տեսնելով այդ ակնկալիքները, շատերիս ակնկալիք այլ է եղել, այսինքն նրանք, ովքեր մասնակցել են, ես մի երկու երեք կարուզարշավի հանրավակների մասնակցելու առիթ եմ ունեցել, ինձ համար անկեղծ ասած տարօրինակ էր այդ պատկերը, որ ստացվեց, բայց այնուամենայնիվ սա է, որ կա, այսինքն այն ունենք, այն ինչ որ ունենք, պիտի փորձենք սրանից հետո մտածել ինչ պետք է անել։ Պարոն Մարկարյան, ընդդիմությունը մասնակցում էր ընտրություններին այն ակնկալիքով, որ գալիս է իշխանության, հա, բոլորն են նույն ակնկալիքով մասնակցում։ Ընդդիմադիր աշխատելու Նիկոլ Փաշինյանի մոտ ինչը իրենք ճիշտ չհաշվարկեցին ձեր կարծիքով, հա, ինչը խանգարեց ընդդիմությանը, որպեսզի հասնեին այդ իշխանափոխությանը։ Այսինքն կարծում եմ իրենք սխալ գործ չեն արել, ընդդիմության մեղքը չի ելը, այսինքն Նիկոլ Փաշինյանի թույլ տված, այսպես ասած, կարուզարշավն էր, որ օգնեց բավական, այսինքն իր այդ ագրեսիվությունը, որ ունեցավ, կարող է ինքը, գիտեք, ունի մի հատուկ հատկություն, որ այդ պարզ ընտրազանգվածը, որ մեզ պես ասենք Facebook չի մտնում, մեզ պես հեռուստատեսությանը չի հետևում, վերլուծությունները չի կարդում, իրա մտապատկերը ձևակերպվում է հենց այդ խոսակցություններից։ Նիկոլ Փաշյանը գիտի այդ հատվածի հետ շփվելու, նրան ոգևորելու գաղտնիկը, եւ այս այդ գաղտնիկից օգտվելով, ասենք ցակուճը ձեռքն առնելով, այսինքն դա մի քիչ արտահայտություններ կատարելով, նույնիսկ եթերում չկարելի ասել, փորձեց ժողովրդի ձայները հավաքել եւ իր մոտը ստացվեց։ Բայց գիտեք, հիմա այսօր երեկոյան, ոչ գիտեմ երբ է եթեր գնալու, բայց ասենք այսօր երեկոյան ինքը ժամը 20-ին հարավակ է հայտարել հանրապետության հրապարակում, ինձ համար հետաքրքիր, որ այդտեղ ինքը ինչ է անելու։ Ինչո՞ւ շատ հետաքրքիր է։ Արդյոք նույն ռետորաբանությամբ է դա խոսալու։ Այսինքն նույն ճակուճն է թափտալու այն ընդդիմության հասցեին, որ ինքը ակնկալում է վաղ իրենց հետ նստի խորհրդարանում, նույն սա, այսինքն ակնկալում է, որ նրանք կան խորհրդարան իր հետ համագործակցեն, ձևավորեն խորհրդարան, որ ինքն էլ դառնա կառավարություն։
թե հրաժարվելու է իր ճակուճից, այսինքն փոխպատե մանդատից եւ ապացուցել է որ հերթական սուտն է մատուցել ժողովրդի, որպեսզի ընդդիմության համոզի որ արեք մտեք խորհրդարան մանդատ վերցրեք մնացեք, որ ես կարողանամ խորհրդարան ձևավորեմ, հետո էլ կառավարություն ձևավորեմ։ Հիմա այսպես մի հատ այսպես ասած հակասություն կա, իսկ ասում եմ այս գիշեր կփաստվի ինքը որ մեկն է ընտրում այդ տարբերակներից։ Իսկ այս պահին կա երկու կարծիք, հա, մի մասը ասում են որ պետք է ավելի գործունք հայլերի դիմել փողոցային եւ այդ կերպ փորձել Նիկոլ Փաշինյանին հերացնել, մյուսները արդեն համակերպվել են այդ մտքի հետ, որ պետք է գնալ խորհրդարան եւ աշխատել քաղաքացիական պայմանագրի հետ, որ տարբերակը հավանական է ձեր գնահատմամբ եւ որը ավելի ընկալելի կլինի նաև արտաքին աշխարհի համար։ Լսեք, ես կարծում եմ նաև կա մի երրորդ տարբերակ այդ դեր երկու տարբերակներից, որ նշեցի։ Ոչ փողոցային պայքար, ոչ էլ համոզվել, որ գնալ խորհրդարան։ Այն տարբերակը, որ հիմա քննարկվում է, այսինքն մանդատները վայր դնելու եւ այդպիսով բողոք արտահայտելու, այսինքն դու ոչ քաղաք փողոցային պայքարի ես գնում առի տալով իրեն, որ հասարակությանը տալի դեպի լարվածություն, քաղաքացիական բախումներ, ինքը կարծում եմ շատ կսիրի, որ նման դեպքը գնա։ Եվ ոչ էլ բացարձակապես ընդունում ես իր իշխանությունը եւ իր հետ համագործակցում ես, թույլ ես տալիս ամեն ինչ ինքը անի։ Մայրս դնում անձատներ հետ, այսինքն բողոքելով հանդերձ, ընդունելով անձ այդ պատկերը, որ հիմա կա, ասում ես ես չեմ ցանկանում ես խորհրդարանում քեզ հետ լինեմ, դուրս ես գալիս, մանդատներ վայրես դնում, թող հիմա ինքը խորհրդարան ձևավորի, եթե կարող է առանց ընդդիմության, եւ կառավարություն ձևավորի շարունակի։ Իսկ ինչքան ժամանակ կարող այդպես շարունակել։ Հաջորդ ընդդիմադիրները չեն գա առաջ, այսինքն այն մարդիկ, ովքեր քիչ էին ստացել։ Մեր համալադրություն ընտրական օրենսգիրքը լռում է, այսօր Տիգրան Մկուչյանն էլ խոսացել, այսպես ինստիտուտ գոյություն չունի, ցավոք չի նախատեսվել, որ եթե ասենք որպես ընդդիմություն խորհրդարանական շեմն անցած մի կուսակցություն հրաժարվում է իր մանդատներից, այդ մանդատների ճակատագիր ինչ է լինում, չկա ընտրական օրենսգրքի մեջ, բայց տրամաբանություն կա, այնուամենայնիվ կարելի է տրամաբանությամբ եթե առաջնորդվենք։ Հիմա ես տեսնում եմ միշակ մեր իրավաբաններ հայտարարում են, որ հենց հիմա պետք է հրաժարվել մանդատներից, բայց ես համոզված չեմ այդ քայլը ճիշտ քայլ է։ Գիտեք, ընտրական օրենսգիրքը թեև չի խոսում այդ ինստիտուտի մասին, բայց ունի շատ հստակ ձևակերպումներ, որ խորհրդարանը պետք է ունենա մեծ ամաստություն, պետք է ունենա անպայման 1/3 փոքր ամաստություն եւ անպայման պետք է 3 քաղաքական ուժ լինի, այսինքն մեկ առնվազն մեկ մեծ ամաստություն, 2 հատ փոքր ամաստություն պետք է լինեն։ Հիմա եթե փոքր ամաստությունը հրաժարվում է, դուրս է գալիս, չկա, ինչպես պետք է ձևակերպի այդ խորհրդարանը։ Մյուս կողմից նույն ընտրական օրենսգիրքը շեշտում է, որ եթե ասենք որևէ այդ 3 կուսակցությունները չկան, հաջորդաբար մեծ ամաստություն, այսինքն որևից մեկը չի կարողանում շեմն անցնել այդ 5% կամ 7% դաշիկների դեպքում, հաջորդաբար ովքեր որ ավելի շատ ձայներ են ստացել, մուտք են գործում խորհրդարան։ Այսինքն այս ձևակերպումը մի ինչ որտեղ տեղ է թողնում, որպեսզի տրամաբանորեն վաղը, եթե կենտրոնական ընտրական ազնաժողովը կանգնես մեկ իրավիճակի դիմաց, որ ասենք Հայաստան դաշինքը, եւ պատիվ ունեմը նախքան մանդատների բաշխվելը ինքնաբացառք հայտարարեցին, վայ դրեցին, ասացին չենք ուզում մանդատները, ճիշտ կարծես դու նախքան ընտրություններն ես նույն գործ արել, դուրս ես եկել ընդհանրապես խաղից եւ արդեն հաջորդ մեծամասնություն ձայն ունեցողները լինում են Հանրապետությունը եւ Բարգավաճ Հայաստանը, հետո նաեւ Լուսավոր Հայաստանը, եւ շատ պարզ է, որ եթե նրանց մանդատ առաջարկվի, նրանք վարքյան առաջ կընդունեն մանդատները եւ կմտնեն խորհրդարան, խորհրդարան կձևավորվի այդ խորհրդարանում շատ ավելի շատ, ասի 78% մանդատի մասին խոսեցիք, ավելի շատ մանդատներ կունենա ձեր Նիկոլ Փաշինյանը, ցավոք սրտի։ Եվ մենք ունենանք գրպանային մեկ խորհրդարան մոտավորապես։ Ես ենթադրում եմ, սա առիթ է, չգիտեմ այս տարբերակով կարաշոտվի չէ, սա ընդհանրապես այդ ես պատկերացում սենա իմ տրամաբանությամբ այդ դա կարող է տեղ ունենալ։ Բայց կա մեկ այլ տարբերակ, եւ դա այն է, որ դու մանդատների բաշխմանը միջով այդ փուլը չես հրաժարվում մանդատներից, թույլ ես տալի, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը հստակ մանդատների բաժանում անակ, ասենք այս տարի 26-27 հատ մանդատ Հայաստանի, Հայաստան Դաշնքինն է, 6-7 հատ ասենք պատիվ ունեմինն է, մանդատները վերցնում ես, իսկ ասենք խորհրդարանը ձևավորվելու հաջորդ օրը դու վայր ես դնում մանդատներդ։ Այդ դեպքում մանդատները այլևս ուրիշ մեկի չի կարող գնալ։ Խոնդը եւ խորհրդարանը արդեն, այսպես ասած, խափանում է խորհրդարանի աշխատանքը եւ չի կարող շարունակել գործը։ Ինչու ճիշտ չհաշվարկեցին այն քաղաքական ուժերը, որոնք մասնակցում էին ընտրություններին, իրենց վարկանիշը, հա, նկատի ունեմ նրանք, ովքեր 1% կամ 0.5%, հա, ընդամենը վաստակեցին։ Միջդեռ նրանք բավական հեղինակություններ էին, հա, հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյան, հանրապետության նախկին վարչապետ Հրանտ Բագրատյան, այսինքն մարդիկ, որոնք հեղինակություն ունեին, ինչու մասնակցեցին առանձին ընտրություններին ստանալով այդ 0.0%-ները։ Հետաքրքիր հարց է, գիտեք, դրանց բոլորին մեկ խմբում չի կարելի դասել։
ասենք Լևոն Տեր-Պետրոսյանի հարցը սկզբունքային հարցներ, ինքը շատ անկեղծորեն ասեց, ասաց իմ խնդիրն է, որ ես չտոնեմ Ռոբերտ Քոչարյանն էլ լինի, Սերժ Սարգսյանն էլ չլինի, չտոնեմ Նիկոլն էլ լինի։ Եվ իրա տարբերակը դա էր, այսինքն չէր կարող մտնել մեկ խաղի մեջ, մեկ այդպես ասած կոալիցիայի մեջ կամ համագործակցության մեջ, որի արդյունքում ասենք Քոչարյանը դառնալու էր վարչապետ։ Դա ինքը սկզբունքորեն ինքը դրա այդ խնդիր ուներ, հիմնականում դա էր։ Բայց կային փոքր խումբեր, ովքեր փորձում ավելի շուտ իրենց ներկայացնելու հասարակության մեջ իրենց քաղաքական դաշտում որպես այսպես ասած նոր խմբավորումներ իրենց ներկայացնելու խնդիր ունեին եւ ցավոք սրտի լինելով Նիկոլ Փաշինյանի գուցե ընդդիմադիրներ, բայց չգիտակցեցին որ իրենց այդ խաղը նաեւ ձայն է բաշխում, ասենք Զարթոնք շարժումը, կուսակցությունը 5065-ը, դրանք բոլորն էլ թունդ հականիկոլական էին, թունդ կերպով հանդես են գալիս Նիկոլին ամեն գնով իշխանությունից հեռացնելու ուղղությամբ, բայց իրենց կատարած գործով փաստորեն օգնեցին, որ Նիկոլը մնա իշխանություն, իմանալով հանդես, որ իրենք այնուամենայնիվ ձայն չեն բերելու։ Այսինքն բացառված է, դուք պատկերացրեք, Կարին Տոնոյանը կարող էր այնքան ձայն հավաքել, որ նույնիսկ խորհրդարան մտնել, մա դա մեծամասնության մասին չեն խոսում, կամ նույնը ասենք Զարթոնք շարժումը, նաև Հրանտ Բագրատյանը, իհարկե ես Հրանտ Բագրատյանի դեպքում կրկին կասկածում եմ, ինչու դուրս չեկավ, զարմանում եմ, որտեղ նա մի քիչ ավելի գիտակցում էր, հավանաբար կարիք էլ չուներ իրեն ներկայացնել, որ արդեն բոլորը իրեն ճանաչում էին, զարմանում եմ ինչու մնաց միջև վեր։ Իհարկե հիմա նայում ենք, իրենց հավաքած ձայնեն էլ, եթե ամբողջն էլ հավաքեինք, էլի շատ տոկոսային առումով բան չէր փոխվելու, բայց դե այդպես միասնականությամբ պատկերը գուցե մի քիչ տարբեր լիներ, քարոշական առումով աշխատանքները կարող էր համատեղված լինել։ Ինչու քաղաքագետները սխալվեցին, բոլորը փաստում էին, որ 50+1 որևէ քաղաքական ուժ չի վաստակելու, հա, համենայն դեպս հայաստանյան քաղաքագետների պնդումը հետևյալն էր, որ որևէ մեկին չի հաջողվելու, լավ չենք ճանաչում մեր ժողովրդին, պարոն Մարգարյան։ Գիտեք, չեմ ուզում մի բան ասեմ պատասխանատվություն ստեղծի, բայց դուք համոզված եք, որ այդ ամբողջ 53%-ը ժողովուրդը, այսինքն իսկական ժողովրդի տված ձայնն է, այսինքն խախտումներ չեն եղել, լցոնումներ կամ այդպես ասած ընդրախախտումներ, բոլորս էլ նախնի չեն նայել, 15%-ը, բայց 10%, 15% հանեք 53-ից, ցանկ հենց այն որ քաղաքագետներն էին ասում, այսինքն որից է մեկը 50%-ից ավել ձայն չի բերելու, այսինքն սխալ հաշվարկը սխալ չէ եղել, բայց շատերը գուցե չէին պատկերացնում, որ նման, այսպես ասած, ծավալով ընտրախախտումն է, որոնք բոլորս էլ տեսել ենք, այսինքն զինվորներին բերում են ուղղված ձայն տալու։ Օրինակ, այս շուրնուխում ձայները շատ բոլորի համար հետաքրքիր է, թե ինչու շուրնուխը ձայնացվել Նիկոլ Փաշտյանին, բայց պարզվում ամբողջը սահմանապահային են եղել այդտեղ, որ ուղղված գնացել են ձայն ընդվել Նիկոլ Փաշտյանին, որպեսզի շուրնուխում այդպեսի պատկեր ստեղծվի։ Եվ ըստ այն տարբեր փոքր-փոքր համայնքներում մի տեսակ վրեժ լուծելու միտումով ուղղված կերպով նման աշխատանքներ վստահ են պատկերել այս արդյունքները, որևէ էական փոփոխություն կլինի, թե սա անմաստ չեմ կարծում էական փոփոխություն այս պատկերի մեջ փոխվի, գիտեք 53-ի եւ 20%-ի տարբերությունը շատ է, ես այդ որ ասում եմ, չեմ ասում որ շատ տարբերություն կգտնվեր, որ ասենք Նիկոլ Փաշինյանը միանշանակ չէր հաղթի, բայց այդ որ դուք ասում եք 50+1, այսինքն այդ քշահեր, այդ կարողա չշահեր, այսինքն եթե այս խախտումները չլինեին, ամեն ինչը նորմալ գնար, այն որ խոստացել է Նիկոլ Փաշինյանի սպապես կատարել, ես դժվար եմ տեսնում, որ ինքը կարողանա, այսինքն 45%-ից ավել լավագույն դեպքում ձայն հավաքել։ Հիմա սա է ստացվել, ինչ անենք, պիտի տեսնենք, սպասենք ու պայքարի հաջորդ փուլը տեսնենք ինչպես է ձևակերպվում։ Պարոն Մարգարյան, կարծես թե հաջողվում էր, հա, կոնսենսուս մինուս 1 տարբերակը ստեղծել, հայրենիքի փրկության շարժումը կար, 17 քաղաքական ուժեր միացել էին, ինչու այս ձևաչափը ի վերջո մինչև վերջ կյանքի չկոչվեց, գուցե հենց լավագույն տարբերակը սա լիներ, որպեսզի հնարավոր լիներ միասնաբար, հա, դիմակայել Նիկոլ Փաշինյանին։ Գիտեք, այդ շարժումը սկսվեց եւ բավական թափը ստացա, բայց ինչ որ փուլում դա պետք է պահպանվեր, չեղավ, ցավոք սրտի եղավ, շատ հստակ օրինակ Բարգավաճ Հայաստանը ծանոթի քեսից դուրս եկավ, որոշեց արտախորհրդանական ընտրությունների խաղի մեջ մտնել, իսկ ասում եմ ամենամեծ արվածը շարժումը հետեղից ստացավ եւ +6 մի տեսակ սկզբից, ես կարծում եմ նախագահ Ռոբերտ Քոչարյանը մի քիչ խուսափում էր այդ շարժման հետ ասոցացվելուց, ուղղակի գիտեք տարիների ընթացքում երկար տարիներ բացասական պատկերացում էին ստեղծել իր մասին, ինքը Քարոզարշավի ժամանակ կարողացավ հիմա փոխել, այսինքն հիմա եթե նայում ենք նախքին պատկերացումի մասին այլևս գոյություն չունի, այսինքն այդ թափը, բայց եթե վերադառնանք նոյեմբերին ի դրությամբ, եթե այս Քարոզարշավը չկար, այդ մտնոլորտը իր դեմ կար, բնականաբար կարող էր բացասաբար ազդել այս շարժման վրա, նրա բացակայությունը որպես ղեկավար լիդեր ազդեց այդ հարցի վրա, իսկ ոչ մի քիչ այդպես ասած նրանք էլ հրաժարվում էին այդպես շատ ագրեսիվ քայլերի գնալու, փորձում էին քաղաքական պայքար մղել, եւ ցավոք սրտի չստացվեց, այսինքն ժախողեց այդ շարժումը։ Գուցե հիմա կարծում շատերն են
եկել այն եզրակացության, որ ճիշտ էր ասում Վազգեն Մանուկյանը, որ շիկայր է այս իշխանությունների հետ ընտրության գնալ, եւ ամեն գնով կօգնենք, որ ինքը վերարտադրվի եւ իրականության մեջ դա տեղի ունեցավ, ինչ որ ասում էր Վազգեն Մանուկյանը։ Գուցե նաեւ սխալ հաշվարկ էր հենվելային քաղաքական ուժերի վրա, որոնցով հա եւ պատիվ ունեմ Դաշինքը եւ Հայաստան Դաշինքը գնացին ընտրությունների։ Օրինակ Ռոբերտ Քոչարյանը փաստորեն հենվեց դաշնակցության եւ մի նոր կուսակցության, որը բավականին հանրությանը, այսպես ասած, հայտնի չէր, հա, միայն Սյունիքում էր բավական հայտնի։ Այսինքն դրանք ամեն մեկը պիտի առանձին նայեք, ասեք, եթե ընտրությունների մեջ ես մտնում ռեսուրսների կարիք ունես, մեկը ֆինանսական ռեսուրսի կարիք ունի, մեկը մարդկային ռեսուրսի կարիք ունի։ Ռոբերտ Քոչարյանի հարցը ֆինանսականն չէր բնականաբար, որքան մարդկային ռեսուրս, ինքն շուրջը թեև թիմ ուներ, բայց 13 տարի քաղաքականության դաշտից հեռու մնալով խորհրդանական ընտրությունների մասնակցելով այնուամենայնիվ կուսակցություն պետք է ունենար, որ կարողանար մասնակցել ընտրությունների։ Եվ այս փուլում կարծում եմ միակ կուսակցությունը, որ նրա կողքին կլիներ, այն դաշնակցությունն էր, որ եղավ, եթե հիշեք 2015 թվականին, երբ էստեղ խոսում ենք միասին, այն ժամանակ նախագահ Քոչարյանը բանտում էր, դուք ինձ հարցրեցի կոնսենսուս մինուս մեկը նորեր եկեք, ես այն ժամանակ ասեցի առաջին կուսակցությունը, որ կամագործակցի դաշնակցությունն է, եւ իմ ասածը եղավ։ Բայց վերջին փուլում բոլորն էին պատրաստ Քոչարյանի հետ համագործակցել։ Ուրիշ բան չէ կա, իսկ պատիվ ունեմի դեպքում մի քիչ կարծում եմ ֆինանսական ռեսուրսների հարցն է, որ նրանց տարավ հանրապետականի հետ համագործակցության։ Եվ նաև հանրապետականն են նախկին հանրապետականը չէ, այսինքն այսպես ասած նորացված, նոր դեմքերով եւ լրիվորեն այլ հանրապետական մենք տեսանք այս ընտրությունների ժամանակ, երիտասարդ դեմքեր էին, նոր դեմքեր էին, այն դեմքերը, որոնց նկատմամբ, ասենք հասարակության մեջ ինչ որ մոտեցումներ կար տարիների ընթացքում, չկային հիմա։ Ասենք ես չեմ կարծում, որ սխալ ընտրություն է եղել, այլ ընդդեմ օգտագործվեց փաստացի, այսինքն հոգուտ իրենց չէր այդ նոր դեմքերը եւ այլն։ Ասենք մի հատ էլ որ գնային այնուամենայնիվ ինչ որ պատրվակ գտնեին իրենց արվացելու համար։ Բայց ես չեմ կարող, ունեմ չեմ կարող պատկերացնել, այսինքն Ռոբերտ Քոչարյանը ուրիշ ինչ կուսակցության հետ կարող էր մտնել ընդրապայքարի։ Լայն կոնսոլիդացիա, պարոն Մարկարյան, բոլոր քաղաքական ուժերի հետ, ինձ թվում է բոլորը պատրաստ կլինեին։ Այսինքն ես էլ սկզնական փուլում դա էի մտածում, որ լավ կլինի դա լինի, բայց վերջին հաշվով գիտեք, կան որոշ մարդիկ, ովքեր կարող է պատահել հենց այդ պատճառով, որ բոլորը մեկտեղ են հավաքված, չգնային եւ ձայն չտային, բայց հիմա ասենք, երբ որ դու առանձին ես մաստակցում, ասենք նրանք որ ասենք հայրենիքին էին ձայն տալիս կամ Վանոցյանին էին համակրում, կարող է Քոչարյանին չհամակրեին։ Եվ այդ երկուսը միասին իարկող կետը լինեին, կարող ընդհանրապես ձայնը չտային իրեն։ Բայց հիմա եթե Վարդան Վանոցյան օրինակ առանձինը մասնակցել, Վանոցյանին ձայն են տվել։ Կամ ընդհակառակը մարդիկ այն, ովքեր Վանոցյանին այնուամենայնիվ որպես ազգային համագործակցության ծառայության պետ, իր գործնեմությունը չեն ընդունում դեռ միջև այսօր։ Ես ունեմ բարեկամներ, ովքեր մտածում են, որ Վանոցյանը դեռ պիտի գա այդ մեկ տարվա համար պատասխան տա, որ այդ անօրինությունները, որ գործադրել է իշխանապողությունից հետո, ասենք Մամեր Գրիգորյանի դեպքում, օրինակ, կոնկրետ։ Մարդիկ են կային, որ մտածում են, օրինակ, եթե նա լինի Ռոբերտ Քոչարյանի կողքին, Քոչարյանի կողմնակիցները կարող են իրեն ձայն չտալ նրա ներկայությամբ։ Գիտեք, այս անջատումը միշտ որտեղ օգնեց, նաև հենց այս պատկերը ստեղծվելու։ Ես կարծում եմ, եթե գուցե մի հաստական հանդես կային, այս ասենք 20% այս չափով Ռոբերտ Քոչարյանը, 20-21% 5%-ը, ասի 26% եթե ասենք իրար վրա, գուցե հիմա այդ 26%-ը մենք չունենայինք, եթե մեկտեղ հանդես գալու լինի։ Պարոն Մարկարյան, Նիկոլ Փաշինյանը իր ստացած քվեներով կարող ենք ասել, որ արդարացրեց եւ իրեն եւ լեգիտիմացրեց իր գործողությունները, հա, սկսած պատերազմից, գերիներով, հողերի հանձնումով եւ մնացած այլ խնդիրներով։ Իրեն այդպես է թվում, ասենք ինքը այս արտահայտ խորհրդանական ընտրությունների գնաց են դա անելու համար, իր կարծիքով սա մեծ դատարան էր, այն դատարանն էր, որ պիտի կազմակերպեր, ասենք իր արած մեղադ, իրեն ուղված մեղադ, չեմ ուզում ասել հիմա դատավորի տեղ դնեմ ինձ, բայց իրեն ուղված մեղադրանքներ, որ ինքը պիտի կանգներ պատասխան տար, փոխարեն դատարանի մեջ կանգնելու, ինքը այդ դատարանը վերածեց արտահայտ խորհրդանական ընտրությունների ենթադրությամբ, հիմա վստահ եմ այսուհետ ամեն տեղ ասելով, որ ժողովուրդը դատեց ինձ եւ արդարացրեց։ Միշտ պիտի ընդունենք, որ սա դատարան չի, սա ոչ թե ոչ մեղադրական է ներկայացվել իրեն, ոչ էլ ինքն է կարող արդարացվել, վերջին հաշվով այն կասկածները, որ գոյություն ունի հասարակության մեծ խավի մոտ, շարունակելու է գոյություն ունենալ այսօրվանից հետո, չի պարատվում։ Այսինքն Քոչարյանի կողմնակիցները կամ պատիվ ունեմի կողմնակիցները շատ շատերը, որ ձայն չեն տվել, չեմ ասացել այս ընտրություններին, բայց խնդիր ունեցել է Նիկոլ Փաշինյանի հետ, բայց չեն գնաց հետո կրկին։ Նրանց մոտ նույնպես խնդիրներ կան, ես շատերի հետ եմ հանդիպել։ Երեք ընտրությունների չեմ մասնակցել, չեն սիրացել Քոչարյանի ձայն տալ, չեն սիրացել, ասենք, պատիվ ունեմին ձայն տալ, բայց նաև եթե խոսում ես, ամենավերջին հայհոյանքներն են հնչեցնում Նիկոլ Փաշինյանի հասցեին։ Չգիտակցելով, որ իրենց մասնակցելով օգնել են Նիկոլ Փաշինյանին։ Գիտեք, նրանց մոտ այդ հարցերը դեռ գոյություն ունի, որ այս ամբողջը ինչի համար տեղի ունեցա։ Այսինքն, որ Նիկոլ Փաշինյանը պատկերացնում է վաղվանից հետո ինքը արդարացված է լինելու արդեն
եւ խնդիր չունենալու, ես բացառում եմ դա, որտեղ մի հասարակության խոշոր մաս 1.900.000 մարդ, որ իրեն ձայն չի տվել այս երկրի մեջ, իրեն համարում են մեղավոր, իրեն համարում են ինչ-որտեղ պատասխանատու, որի համար ինքը այնուամենայնիվ պետք է պատասխանտա եւ այնուամենայնիվ կանգնի դատարանի դիմաց։ Հիմա մենք այս ընտրություններով քաղաքական ճգնաժամը լուծեցինք, թե ավելի խորացրեցինք, պարոն Մարկարյան։ Ես կարծում եմ խորացվել է եւ առաջի օրերում ավելի շատ հայտի կդառնա։ Հիմա նոր խոսում ենք, այսօր հիմա դեր այս պահին հայտարարությունը չի տրվել։ Գիտեմ, որ Հայաստան Դաշինքը ժողով է գումարել, որպեսզի հայտարարությամբ հանդես կան, պատիվ ունեմ Դաշինքն էլ հավանաբար հայտարարությամբ հանդես կան, այդ հայտարարություններից հետո հայտի կդառնա, թե նրանք ինչ քաղաքական գործընթացներ են սկսում։ Ես կարծում եմ նրանք հրաժարվեն, այդպես ասած, գոնե այս փուլում բախումների գնալ կամ հրապարակային այդպես կփորձեն համալադրական իրենց լծակներից օգտվելով ընտրությունների արդյունքները բողոքարկել, երկրորդ փուլում քննարկել մանդատներից հրաժարվելու հարցը հիմա երկու տարբերակով կամ մինչև խորհրդարանները կամ խորհրդարանից հետո։ Այնուամենայնիվ այն ճգնաժամը, որ գոյություն ունի, շարունակելու է գոյություն ունենալ, այսինքն այդպես չէ, որ մտածենք վաղվանից ամեն խնդիրները հարթ է լինելու, ճգնաժամ չի լինելու, այդպես չէ, որտեղ մթնոլորտը խիստ սրված է, այս խիստ սրված մթնոլորտը այս ընտրություններով, այդ քիչ տարբերությամբ ընտրություններով չի կարող հարթվել։ Կային կանխատեսումներ, որ այս ամենը հետևանքը լինելու է քաղաքացիական պատերազմը։ Մենք այդ փուլը հաղթահարել ենք, թե դեռ վտանգը առկա է։ Ես հույս ունեմ, որ այդ փուլին չենք հասնի, այսինքն մեր ժողովուրդ կլինի գիտակից, թե Նիկոլ Փաշինյանը կլինի գիտակից, չի տանի հասարակությանը դեպի այդ փուլը, որ վտանգավոր է չափազանց, որովհետև գիտեք, դա միջազգային առողջության կողմից միանշանակ չի ընդունվելու, ճիշտ տարբերակ չի լինելու։ Բայց գիտեք, այն ժամանակ եթե ինքը մտածի ուրիշ ելք չունի, այսինքն հայտնվի ճգնաժամի մեջ, կրկին ճգնաժամը շարունակվի, ես չգիտեմ ինքը ինչպես է ուզելու ճգնաժամից դուրս գալ, կրկին արտահայտ խորհրդանական ընտրություններ, թե բիրտ ուժ կիրառելով այդ հայտի չարկուճը եւ փոփատե մանդատը գործի դնելով փորձի ընդդիմությանը լրացնել, որ արդեն դա կլինի շատ լուրջ բռնապետության հաստատում Հայաստանում, որը կարծում եմ մեր երկրի համար լավ չի լինելու, որը չի։ Պարոն Մարկարյան, իսկ ուր էին միջազգային դիտորդները, այն արևմտյան տերությունները, դեսպանատները, որոնք շատ խիստ ակտիվ էին, հա, թե տնտրախախտումների վերաբերյալ, թե մնացած հարցերի հետ կապված, իսկ հիմա, այսպես ասած, տոտալ լռություն է։ Որևէ մեկը որևէ խնդրի մասին չբարձրաձայնեց, իրենց կարծես սա ձեռնտու։ Գիտեք, որոշ ուժերի համար Նիկոլ Փաշտյանի իշխանության վերարտադրվելը ցանկալի երևույթ է, այսինքն նրանք փորձել են Նիկոլը մնա իշխանության, քանի որ դեռ կան անավարտ ծրագրեր, որոնք Նիկոլը պետք է հասցնի ավարտին։ Եվ բնականաբար նրանք ինչու պիտի ողոքեն կամ ինչու պիտի հակադարձեն, եթե այդ ամեն ինչը գնում է առաջ, այնպես որ իրենք են ցանկանում Նիկոլի ներկայությամբ։ Ինձ համար մի քիչ Ռուսաստանի պահվածն է այս պահին զարմանալի, քիչ առաջ Պեսկովը ցեցի հայտարարություններ տարածել, կողմնակի շնորհավորել էր, հիմա դա Պուտինի պաշտոնական շնորհավորանք չկա իր ընդունել, բայց այնուամենայնիվ Ռուսաստանի պաշտոնական դիրքորոշումն է, թեև շնորհավորել է, բայց գերեր ուշադրությամբ հետևում ենք նաև գործընթացներին։ Բայց ասենք մյուս երկրներից գոնե միշտ այս պահը, որ ես եկամ տաղավար, որից է արձական կետի մասով չեմ տեսել, որ հաստատում են, շնորհավորում են կամ չեն շնորհավորում։ Բայց տոնական տրամադրությունները Ադրբեջանում չգիտես ինչու, պարոն Մարկարյան։ Այնտեղ կարծես ուրախ են։ Ամեն դեպքում նրանք առաջին են, որ ուրախություն են հայտնում, որովհետև գիտեք, նրանք Փաշինյանի ներկայությամբ հասել են այն ինչին, որ իրենք տարիների ընթացքում 30 տարի գերազային հասնել, դրան հասան 3 տարվա ընթացքում Փաշինյանի ներկայությամբ։ Եվ դեռ ավելին ունեն ստանալիք, որ Փաշինյանի ներկայությամբ դա կարող են ստանալ։ Ցավոք ասած, մեր ժողովուրդը չգիտակցեց այն լուրջ վտանգը, որ իրեն սպառնում է Փաշինյանի ներկայությամբ։ Ոմանքաց համար հայրենիքը փոքրացել է այս 3 տարվա ընթացքում իրեն տան սահմաններով, սահմանափակվել այդտեղ։ Ու եթե իրենք Հայաստան մեջ հանգիստ են ապրում, Երևանում նստած կամ երեկոն հանգիստ են դուրս գալիս, այստեղ խաղաղա, իրենց համար ամեն խնդիրը լուծված է։ Հիմա սահմանում ինչ է կատարվում։ Թուրք ասենք Երևանից 1 ժամ, 2 ժամ հեռավորության վրա արդեն կիլոմետր-կիլոմետր գալիս է առանց դիրքեր առնելու։ Նրանց համար չեն զգում այդ վտանգը։ Երևանցին կարող էր չգիտակցել, բայց Սյունեցին ինչպես կարող էր չգիտակցել այդ ամենը եւ գնալ ու քվեարկել Նիկոլ Փաշինյանին։ Սա ինչ ֆենոմեն է։ Գիտեք, ես ասեցի մի քանի գյուղերի պատկերները, այնտեղ նոր բացատրեցի ինչպես է ստացվել։ Ասում եմ, վերջին հաշվում կա մի խավ, որը հավատում է, այսպես ասած, կուրորեն հավատում է, որ լավ կլինի, որ սա է, որ կա այն անվտանգության խոստումների, որ Նիկոլն է տալիս, դեռ մտածում է, որ կկատարվի, բայց գիտեք, եթե մի քիչ խորն ես մտածում, մենք ոչ ներդրում ենք ստանալու Ադրբեջանից, ոչ Ադրբեջանն է մեզ օգնելու հզորանալ։ Գիտեք, քննդիրը սա է, որ ասում եմ, ես կարծում եմ յուրաքանչյուր հայ պետք է իրեն դնի մեկ պա Ալիևի տեղ, պատկերացնի, եթե ինքը լիներ Ալիևը ինչ կաներ, ասենք կամ մի Հայաստան, որ ունի Փաշտյանանում ղեկավար, թույլ,
պատրաստմի արդյունքում այդ երկիրը թուլացել է եւ հիմա մի քիչ այսպես ասած սեղմելով օղակը կարողանում է ամեն ինչ ստանալ Հայաստանից։ Հիմա ի՞նչ, Թուրքիան եւ Ադրբեջանը գալու են, ասենք ճանապարհները մեզ համար լրիվորեն բացեն, ներդրումներ անեն մեզ համար, ասենք այդ 5 միլիարդ ներդրում, որ խոսվում է, որ պիտի կատարվի օրինակ ընդհանրյալ Հայաստանում, որի արդյունքում Հայաստան ասենք 2-3 տարի հետո զարգանալու է, հարստանալու է, ունենալու է ուժեղ բանակ եւ ասենք մի ինչ որ օր էլի մտածելը որ գնալ կորսածը հետը ստանալու մասին, այն որ կորցրել է յետվել Ադրբեջանին։ Խնացի մոր, ասիկ այդ Ադիպկաստե Կալիևը այդքան ախերք է որ նման գործը անելու, թույլ է տալու որ մենք ուժեղանանք։ Շատ բարձր է որ չի անելու։ Պաստորեն, այլ ինչ պետք է լինի որ մենք սթափվենք, թե եւ չէլի չվերադառնանք այն հայի հետին խելքին, որի մասին Թուրքը միշտ ասում է։ Անկեղծ ասած, դժվարանում եմ ձեր արձին պատասխանել, ինչ պետք է անել։ Ինչ որ պատկերացնում ենք այս մեկ վեճի ամիսների ժամանակ մեր գլխին եկավ, 5000 զոհ, այդքան անհայտ կորած, այսքան տարածքային կորուստ, աննկարագրելի մի բան է որևէ ժողովրդի համար, մի քանի ամսվա ընթացքում այդպիսի կորուստներ ունենալը։ Եվ եթե այդքանից հետո մենք դեռ չենք ստապել ու հավատում ենք Պաշինյանին, ինչ ասեմ, ինչպես կարելի է ստապել, գուցե ինչ որ շոկ, ինչ որ մի բան Երևանում գուցե ժողովրդին խելքի բերի, որ հասկանամ, որ չէ, ինձ պատկերացածը սխալ է։ Այսինքն այն չի, որ այդ իրանք այս մտոլորտում չեն կարող անվտանգ ապրել, այն խոստումները, որ իրենց տրվում է անվտանգության կապակցությամբ, հիմա իրապես այդպիսի բան գոյություն չունի։ Իրենք Ադրբեջանի եւ Թուրքիայի ներկայությամբ, Նիկոլ Փաշյանի ներկայությամբ Հայաստանում չեն կարող ապահով ապրել։ Միայն այն ժամանակ կարող են ապահով ապրել, որ ասենք լինի հզոր մի ղեկավար, որից կվախենան, ասենք Փաշինյանը եւ Էրդողանը, ամիշտ Փաշինյանը, ասենք Ալիևը եւ Էրդողանը։ Ոչ թե շարունակ ծաղրեկի ընթարկեն իրեն, այլ կվախենան, կսարսռան իր այդ դալաշչան սեղանի նստելուց։ Բայց հիմա ինչպես կարելի է պատկերացնել Փաշինյանի ներկայությամբ գնալ Ալիևի հետ նստել հարցեր լուծել։ Իհարկե ես չեմ բացառում, որ առաջի օրերում հավանաբար մի քանի գերիներ որպես բոնուս Ալիևը վերադարձնի Փաշինյանին, այդպես մի քիչ իր դիրքեր ամրապնդելու համար, հնարավոր է որ այդպիսի բաներ կատարվի, բայց դա ժամանակավոր կեղծ երաշխիքներ է, բայց գործնականում երկարատևի վրա մենք անվտանգություն չենք ունենալու այս պայմաններում։ Պարմականիցքի ինչ դասեր պիտի քաղի ընդդիմությունը, հա, նոր գործիքակազմ, նոր գործելակերպ, որ չկրկնվի այն ինչ տեղի ունեցավ։ Գուցե պետք է ոչ թե այն ընտրազանգվածին, որը քվյարկում է Նիկոլ Փաշինյանին, անվանել, չգիտեմ, զոմբի, ժեխ եւ այլն, այլ ինչ որ կերպ աշխատել նրանց հետ, ինչը այս նախընտրական քարոզ արշավի ընթացքում մենք չտեսանք, հա, յուրաքանչյուր իր կողմնակիցների հետ հավաքվում էր, ծափահարում էին միմյանց եւ հեռանում, իսկ այն ընտրազանգվածը, որ ուներ Նիկոլ Փաշինյանը, կայուն մնաց այնպիսի ինչպիսին կար։ Գիտեք, առաջին կարևոր քայլն է, որ չկրկնվի հայերենի փրկության շարժման կորսը, չկրկնվի, այսինքն պարակման, եւ ասենք Փաշինյանի խաղերի մեջ մտնելու, խապվելու այդ տարբերակը չլինի կոնե այս ընտրություններից հետո հիմա։ Այսինքն չմտածեմ, որ կմտնենք խորհրդարան, ընդդիմություն կձևավորենք, դե լավ է, այնտեղ իրանք կսանձենք, դա հնարավոր չի, այսինքն այդ խաղի մեջ չպետք է մտնեն, սա կարևոր հարց է։ Պայքարը շարունակել, գիտեք, ես ցավ ասում եմ ոչ այն պատճառով, որ ասենք 2002 թվականից Քոչարյանի կողմնակից եմ եղել, բայց վերջի շրջանում կարծում եմ ամեն մարդ տեսավ Հայաստանում, որ Քոչարյանը կարող էր այդ ժողովրդին հավաքել իր շուրջ, կարողացավ որպես այլընտրանք Նիկոլ Փաշինյանը իրեն ներկայացնել, դա չհաջողվեց արդեն Արթուր Վանեցյանի կամ Սերժ Սարգսյանը չի կարող դա անել։ Հիմա փաստորեն միակ մենք ունենք, ուզեմ ասել, ընդդիմադիր մեկ լիդեր, որը կարող էր ուժերին կոնսոլիդացնել իր շուրջ։ Քոչարյանը հիմա կա, այսինքն այդ լիդերը, որ մենք միշտ խոսել ենք դրա բացակայությունից, Սերժ Սարգսյանի ժամանակ էլ ընդդիմությունը չուներ այդ լիդերը, բայց հիմա Փաշինյանն ունի այդ ընդդիմության լիդերը, որ Քոչարյանն է։ Եվ կա կոնսենսուս մինուս 1, այսինքն մասամբ դա արդեն ձևավորված է։ Բայց այն, որ երկու քաղաքական ուժով Ռոբերտ Քոչարյանը գնաց, արդյոք չփակեց այն դուռը, որը կարող էր միասնական լինել, հա, ընդդիմության հետ կապված։ Ասենք ես չեմ կարծում, որ նա միայն երկու ուժով է գնացել։ Դա ընտրությունների փուլն է, իմա ընտրությունների փուլը փակված է, սրանից հետո արդեն քաղաքական պայքարի փուլը, որտեղ բոլորն ունեն մեկ նպատակ՝ Նիկոլ Փաշյանի իշխանության դեմ պայքարելն է։ Եվ կարծում եմ հիմա այդ գաղափարը բոլորին միավորելու է իր շուրջ։ Ընտրությունների ժամանակ բնականաբար ամեն ուժ ցանկանում է ինքը մեծամասնություն ունենալ, ինքը ավելի շատ մանդատներ ստանալ, կառավարություն ձևավորել, իշխանություն ձևավորել, բայց հիմա երբ այդ հարցը դրված չէ, կա մեկ նպատակ, եւ այդ նպատակի շուրջ են բոլորը համախմբում, եւ դա այն է, որ Նիկոլ Փաշտյանը բոլորի ընդհանուր ընդդիմադիրն է հիմա այս փուլում իշխանության մեջ, եւ պիտի իրան հեռացնել սովորական միջոցներով, քաղաքական միջոցներով, պիտի պայքարի միջոցով, եւ ես կարծում եմ այդ հրապարակ հույսով եմ, որ կձևավորվի, այսինքն այդ ինչ որ տեղի ունեցավ ընտրությունների ժամանակ ինչ-ինչ պատճառներով,
Հիմա քանի որ այդ ընտրությունների հարցը չկա, կարծում եմ հնարավոր կլինի պիտի օգտվել այս առիթից։ Եթե Քոչարյանը հրաժարվեց, քերացավ քաղաքական դաշտից կրկին, մենք չունենք լիդեր քաղաքական ընդդիմության դաշտում։ Ընդդիմության դաշտը կդատարկվի եւ վստահ եղեք, երկար ժամանակ մենք պարտավորել ենք հաշվել Նիկոլ Փաշտյանի երևույթի գոյության հետ։ Միակ ուժը ես հավատացած եմ, կարկում եմ ոչ թե ես որտեղ համակերպ եմ ասում եմ իր միակ ուժը, որ կարող է հիմա այս պահին այդ ընդդիմության գլխավոր լիդերի դերակատարությունը ստանձնել, Ռոբերտ Քոչարյանը, իհարկե ինչու բնականաբար կարող է լինել Վանեցյանը, կարող են լինել նոր դեմքեր, չգիտեմ Սերսարքսյանը կամ Ազանյանը թե չէ, կրկին ինչ-որ համախմբում եւ պայքար քաղաքական դաշտում պայքար այս իշխանությունների դեմ։ Պարոն Մարկարյան, արտաքին աշխարհում մեզ թողելու են, մենք մեր հարցերը լուծենք, թե իրենք էլ իրենց քայլերն են անելու, օրինակ, չգիտեմ, գուժում էին, հա, որ Հայաստանը շուտով կամ դառնալու է ռուսական գուբերնիա, կամ թուրքական վիլայետ։ Այս գործընթացը շարունակվելու է, թե արդեն ինչ ում ինչ պետք էր վերցրեցին եւ վերջ։ Այսինքն ցավոք չէ, Նիկոլ Փաշտյանի քայլերի պատճառով մենք հայտնվել ենք տարածաշրջանային խաղերի մեջ։ Եվ ամեն մեկը մեզ խաշում է իր կողմը, ցանկանում է մեզ տանել իր կողմը, եւ մենք այդ մեջտեղը չգիտեմ ինչ ենք դարձել։ Մենք թելադրող չենք, ժամանակին մենք էինք թելադրող, այսինքն Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի ժամանակ մենք էինք երբեմն քաղաքականություն թելադրում, մենք էինք նրանց պարտադրում, որպեսզի եթե ցանկանում եք մեզ ունենալ ձեր դաշտում, մեզ պետք է այս տակ։ Բայց հիմա իրանք առանց ոչ բան մեզ տալու, մեզ քաշքշում են SPK-ի մեկով։ Եվ բնականաբար այս փուլում նրանք շատ լավ հարմար այսպես ասած վիճակ է Հայաստանում տիրող վիճակը իրենց համար։ Իսկ կարծում եմ չպետք է դելադրվենք իրենց ենթարկվենք իրենց դելադրած օրակարգերին։ Եթե Հայաստանում լինի հզոր ընդդիմություն, այդ արտաքին ուժերը նաև պարտավոր են հաշվի նստել այդ ընդդիմության հետ։ Այսինքն այնպես չի, որ դու ունես միայն իշխանություն եւ իշխանության հետ ես խոսում, եթե կա հզոր ընդդիմություն, երբեմն այդ արտաքին ուժերը պարտավոր են այս խնդիրները լուծել նաև ընդդիմության հետ։ Եվ դա է ասում, որ մենք կարելի ունենք հզոր ընդդիմության ձևավորմանը հանձինս ասենք Ռոբերտ Քոչարյանի կամ մյուս քաղաքական ուժերի, որոնք այն ամենայնիվ քաղաքական աջակցություն ունեն։ Շարունակին որ դուք Հանրապետության հրապարակում տեսաք ինչ-որ ժողովուրդ էր հավաքվել Ռոբերտ Քոչարյանի, դա բավական մեծ պոտենցիալ ուժ է, որ կարող է օգտագործվել քաղաքական դաշտում պայքարը շարունակելու համար։ Բայց եթե սա մսխվեց, որը վերացավ, մենք չենք կարողանա վերականգնվել, այսինքն ընդդիմությունը չի կարողանա վերականգնվել։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։